Մեր պատմությունը մարդու մասին է, ով իր ապրած կյանքում փորձեց պայքարել կամ լուր փորձեց կերտել կյանք, ինչ որտեղ նույնիսկ հորինված։ Զարմանալի է, բայց հենց իր հորինած հերոսները հետո պիտի վրեժխնդիր լինեին։ Ես Հորեն Աբրահամ եմ։ Իգնիրեցի Խաչատուր վարժապետի Թորն եմ համարում ինձ հպարտել դրան։ Հորեն Աբրահամյանը ծնվել է 1930 թվականի ապրիլի 1-ին Երևանում։ Ծնողները իգդիրեցիներ էին։ Պապը Խաչատուրը վարժապետ էր, ուսում էր ստացել Պետերբուրգում, տիրապետում էր ռուսերենին, ֆրանսերենին և Թիֆլիսում շատ հարգված մարդ էր։ Պապը շատ արվեստասեր էր, սիրում էր թատրոնը։ Տանը միշտ երգեր էին երգում ու սիրում էին բարձրաձայն ընթերցել հայ գրականության մեծերի ստեղծագործությունները։ Միջնակարգ երաժշտական դպրոցներ, պարարվեստի ուսումնարան, Բրնցքամարտի մայրաքաղաքային հավաքականի կազմ և, ի վերջո, գերազանց արդյունք Թատերական ինստիտուտի ընդունելության քննությունների, իսկ դերասան դառնալու նպատակ չկար էլ։ Խորենը մեծ արտիստ էր, մեծ, գիգանտ արտիստ էր։ Խորեն Աբրահամյանը դա համաշխարհային մեծություն է ինձ համար։ Ես աշխարհի ոչ մի դերասանից նրան ցածր գնահատել չեմ կարող, սկսած Մարլոն Բրանդոյից և այլը։ Այդ կարգի դերասան է ինքը, այդ թափի, այդ հզորության, այդ կարողության։ Եվ ես նրա հետ շատ-շատ եմ խաղացել, միշտ ապշել եմ, զարմացել եմ, ինչ կատարման, ինչ կուլտուրա, ինչ ճաշակ, ինչ խորություն, կերպարի ինչ զբգացողություն։ Хорен был большим явлением в армянском театре, в армянском искусстве и в жизни Армении. Он был большой личностью, сильной, очень сильной. Не простой, не простым был, он был сложным, с плесками, с прыжками и так далее. Но все равно это те люди, которым мы в результате бесконечно благодарны. Ես հակված չեմ արվեստագետի մասին, եթե խոսքը գնում է մեծ արվեստագետի մասին, խոսել ելնելով նրա մարդկային բնավորությունից, այդտեղ հաստատ դաստվեր կարող է գցել արվեստագետի վրա, և ինձ համար ինքը այն մեծությունն էր, որ ես նրա մարդկային բոլոր թուլությունները գտնում եմ, որ դա պետք է կանխավներվի և անտեսվի։ Այն դերասանները, որոնց դուք ասում եք, որ ժամանակին իրեն չեն ցանկացել, հիմա թող նրանք խոսեն և նրանք ստիպված են ընդունելու, որ Խորեն Աբրահամյանը մեծ դերասան էր, դա անհրաժեշտություն էր։ Եթե մի քիչ խիղճ ունեմ, մի քիչ, շատ չեմ ասում, շատ մեծ խիղճ պետք չի, մի քիչ է խիղճ ունի, անպայման կընդունի, որ Խորեն Աբրահամյանը մեծ արտիստ էր։ Ու իր հետ ամեն ինչը մատչելի էր, ոչ թե հասկանալի էր պարզել, այլ շատ ըմբռնելի էր, Բավկենիչի հետ ամեն ինչը անմիջապես էր լինում, ու տպավորությունն էնպես էր, որ չի կարողանում Խորեն Բավկենիչի պես անի, դարնակ կերպով հակառակորդ էր դառնում։ Բոլորի մասին էլ կա, բայց ինչի ասվի դա, այն վատը, պետք չի։ Ես գտնում, ես էլ ունեմ շատ վատ կողմեր, բայց իմ մահանալուց հետո չեն ասի, որովհետև ինձ կարգ գոյություն։ Մեծերի մասին խոսում են, հիշում են նրանց արածները, մեղադրում չարածների համար կամ էլ կարոտում են ու ափսոսում կենդանության օրոք չասվածների համար։ Խորեն Աբրահամյանը իրեն ուղղված մեղադրանքների պակաս չի ունեցել, միգուցե դա է հենց ճանաչված ու հաջողակ լինելու վճարը, դժվար է ընկալել հաջողակներին, սակայն մեծ վարպետի համար սա երբեք առիթ չի եղել ընկճվելու համար։ Նա ապրեց բաց ճակատով ու հանճարին հատուկ իմաստությամբ թողեց ժառանգություն, որի արժեքը հասկանալի է միայն այսօր։ Խորենը եղել է և մնում էր մեր թատրոնի լավագույն դերասաններից մեկը։
լավ տղա էր, բացի ամեն ինչից, նա շատ տրվող տղա էր, և իմ ամենամյուտ ընկերը. Խորը для меня был очень значимым человеком, и другом, и товарищем, и даже не знаю, как сказать. Ասում է, տաղան դանում է են, ինչ կարող է. Հանճարը անում է են, ինչ պարտավոր է. Ես Արմեն Գուլակյանի կուրսում էի, Խորենը Թաթիկ Սարյանի մոտ էր սովորում, հանգարց տեսա, որ ենդեղ շատ ավելի լավ է, թողեց Թաթիկ Սարյանի կուրսը և եկավ Արմեն Գուլակյանի մոտ. Եվ դրանից սկսվեց այն հրաշալի շրջանը, որ Խորիկինը եղավ։ Մեր մեծ դերասանները, Ավետ, Ավետիսյան, Փափազյան, Հրաչյա և այլ, Վաղարշյան, հասկացան, որ եկել են սրանք, ժամանակը սրանցն է։ Շատ տաղանդավոր տղա էր, շատ հմայիչ, և իսկույն սկսեց դերեր խաղալ։ Կինկան միջապես ընդգրկվեց թատրոնի ռեպերտուարի մեջ, որովհետև Սունդուկյանի թատրոնը չուներ այդպիսի հերոս, և մինչև կյանքի վերջը ինքը հերոսական դերեր էր տանում, Բարդ հոգեբանական, մի խոսքով դա մի դերասան էր, ռուսներն ասում են վշի պիլատաժ։ Խորենը սկսեց գլխավոր դերեր խաղալ աջուձախ։ Իմ կայանալու, եթե կայացել եմ իմ ճանապարհ դուրս գալու մեջ, հսկայական դեր ունի, ոչ մեկ այդպես դեր չունի, ինչպես Գուլակյանը։ Զարմանալի մարդ էր, շատ։ Նա աչքից ոչինչ չէր վերել, տեսնող էր, ամեն ինչ տեսնում էր, և իսկալ չէր, որ ասեմ, որ մեր ներսն էլ էր տեսնում։ Միայն մեր դերասանական ապագայով չէր մտահոգված, նա համար շատ կարևոր էր, թե ինչ մարդիկ ենք, ինչպես ենք ապրելու։ Նա անընդհատ պատմում էր, անընդհատ խոսում էր նրանցից, ուսում էր նրանք այնպիսի մարդիկ են, որ նույնիսկ մի անգամ, երբ Փափազյանը Օթելլո է խաղացել, պապս կուլիսներից, դժվարանում եմ ասել, թե ինչ դեմքի արտահայտությամբ է հետևել նրա խաղին, երբ դուրս է եկել բեմից Փափազյանը կուլիս, ասել է, ման չես, եթե դու այդպես կարողանում ես նայել, ուրեմն քեզնից մի բան դուրս կգա։ Հորենի մայից հետո մենք մեր լեզում պտտվեց իրերը և երևույթները գոչեր իրենց անուններով։ Եվ մենք կամաց-կամաց սովորեցինք մեր լեզում պտտվեց ասելու հայ մեծ դերասան Խորեն Աբրամյան։ Իսկ առաջ ինչու չէինք ասում, նույն Խորեն կար չէ, ինչու չէինք ասում ինձ բանը։ Հոգեբանական մի դժվարություն կար, այն էր, որ նա մեզ ընկալում ենք որպես Երևանցի տղայի, մեզանից մեկը։ Մեծ մարդկանց ամենակարևոր հատկանիշը գնահատելու ունակությունն է։ Տեսնել նա գիտեր, նկատել առավել ևս։ Ուրիշի հաջողություններով հպարտանալ կարողանում էր։
Բոլոր փորձերին անկախտանից Էդգար Էլբակյանը կար այդ փորձերին, թե չկար, մեկ էլ հանկարծ մի երիտասարդ դերասանի օրինակ կբերեր, թե ինչպես է խոսում Էդգար Էլբակյանը, թե որ ամեն բառն ու խոսքը բեմի ամենախորքից անգամ շշուկով խոսելիս լսվում էր, այդ օրինակը միշտ բերում էր և հպարտանում էր, որ այդպիսի դերասաններ են աշխատում մեր թատրոնում. Եվ ասեմ, որ նույնը Էդգար Էլբակյանը շատ բարձր էր գնահատում Խորեն Աբրամյանի արվեստը. Հացաբանում Խորենը, երբ որ ես իմ դերս ինքն էր բեմադրիչը, երբ որ ինքը ինձ ես դերս ասում էի, ասես, «Դեր Աստված, ես ինչ կա նման Ակուրգի Ենչանի Բեգիչին»։ Խորեն ինքը երևի այդ ժամանակ անմիջապես զգաց իմ ձայնի հոսքի կեցվածքի ելևէջները. Որ հայրիկի հետ մտերիմներ էին և ընկերներ էին, և այդ մտերմությունը չէր սահմանափակվում ուղղակի ֆիլմի նկարահանման պրոցեսով, նա հաճախ լինում էր մեր տանը, իսկ հայրիկը շատ սիրում էր Մոսկվայից գրականություն բերել, նոր գրքեր, նոր հեղինակներ, գրականության հետ կապված թե կերպ արվեստի, և Խորենը գիտեր այդ մասին, միշտ հետաքրքրված էր, և հենց հայրիկը գալիս էր Մոսկվայից, Մոսկվայից նա անպայման զանգում էր և հյուրընկալում էր մեզ մոտ, և միշտ որևէ մի գիրք հայրիկիցս վերցնում կարդալու համար, ճիշտ հայրիկս էլ ոչ թե չէր սիրում կիսվել գրքերով, բայց նա սիրում էր տալ մարդկանց, ովքեր որ հասկանում են այս գործը, այսինքն տալ մարդու, որը որ կգնահատի այն գիրքը, որը որ իրեն փոխանցված է։ Այդպես 60-ական թվականներին, երբ որ տպագրվեց Էրիխ Մարիա Ռեմարկի «Երեք ընկերներ» տրի տավարիշի գիրքը, հայրիկս Մոսկվայից բերեց, Խորեն Աբրամյանը իմացավ, վերցրեց, ընթերցեց շատ շուտ, և հիշում եմ, որ նա գալիս էր հայրիկի մոտ և ասում էր, որ իսկ միգուցե դա կարելի է էկրանավորել, կարելի է դա նկարահաներ, կարող է դա ֆիլմ դառնալ, և իրեն տեսնում էր այնտեղ կերպարներից մեկի։ Հայրիկս այն ժամանակ այդպես ընդունեց դա շատ մեծ պատրաստակամությամբ, և նույնիսկ փորձ արվեց դա վերացել ֆիլմի, ուղղակի այս ժամանակաշրջանում կար բարդություններ օտարերկրյա հեղինակի էկրանավորման հետ կապված, և դա որոշակի ժամանակ, ուրեմն աշխատանքները դադարեցվեցին, հետո ես գիտեմ, որ տարիներ անց այ վերջերս այդ գործը մարմնավորվեց և էկրան բարձրացավ հերոստատեսային տարբերակով։ Պատմում էր, թե ինչպես մի անգամ թատրոնում փորձում էին, ուրեմն իսկ արշալյուսներին այստեղ խաղաղեն պիեսը ներկայացումը, հայտնի գիտեք այդ ներկայացումը, Աճեմյանն է փորձում, և այն տեսարանը, որ այդ մարդը զինվորականը, որ ուղեկցում էր այդ աղջիկներին և այլն, անտառում ինչ-որ հանգստի պահի, Աճեմյան ասում է, բանա, Խորիկ, դու բան արա, դու գիտես, չէ, գիտար կարում է, չէ, մի ռուսական երկերքի։ Այն բայց ասում է, ես չգիտեի գիտար նվագել, և ասեցի, այո, Վարդանիկ, ինչ իհարկե գիտեմ, բերեցին գիտարը, կյանքով ձեռքս չեմ առել, բերեցին և արդեն բերում են, պետք է տան փորձի ժամանակ, շատ ջղայնացած էր Վարդանիկի ինչ-որ մեկի վրա, բայց փորձը ընդհատեց, բախտս բերեց, փորձը ընդհատեց, ասում է, գնացի տուն ամբողջ գիշեր նստեցի մի քանի ինչ-որ բաներ սովորեցի, ակորդներ, այդ լադեր և այլ գիտարի, իսկ ովքեր նվագում են գիտեն, թե ինչ դժվար բան այդ անսովոր մատերով, այդ լարերի վրա, դա արյունլվա և այլ մատերը դա տենց առաջի անգամ է, բայց առավոտը հաջորդ փորձին որ եկանք, ըտեղից պետք է սկսեինք, որ ես ինչ-որ բան եմ նվագում, և ես նվագեցի ու երգեցի, և եթե այդ պահին ինքը այդ զայրույթի պատճառով չընդհատեր փորձը, և ասեր դե նվագի, հայտարարականների բոլորը առաջ։ Այնակ այսպիսի մի հայտնի դեպք կա, հորինված, թե իրականում իբր Վահրամ Փափազյանը Ֆրունզե Մկրտչյանին դեմի վրա ասել էր, երբ որ նա վաստակավոր դերասանի կոչում էր ստացել, թե մանչս դարձար վաստակավոր, մնաց դառնաց դերասան. Սա իհարկե սուր խոսք է, եթե իսկապես այդպես եղել է, բայց դրա շարունակությունը. Թատրոնից դուրս են գալիս Փափազյանը և Խորեն Աբրամյանը, ինչ-որ զրուցելով անցնում են իրար հետ, մի քիչ հեռացել են թատրոնից, Ֆրունզե Մկրտչյան դուրս է գալիս թատրոնից և բղավում է, «Վարպետ, վարպետ»։ Փափազյանը շուրջ է գալիս, ասում է, «Ասա մանչես»։ Ֆրունզեն ասում է, «Քեզ հետ չեմ»։ Թերթակարդում, եկանք նստեցինք, սպասում ենք, ինքը թերթակարդում,
մենք արդեն միմյած ծխեցեք, ծխել ենք, միմյած վերջացրել ենք, երկրորդն ենք ուզում սկսենք, որ ծխենք, մեկ էլ դերթը ծալելով շատ դանդաղ ակնոցները հանեց, ասեց, Անգլիայում բանդեզդեն հիբրիդների միջոցով ստացել են 20 սանտիմետր բոյ ունեցող ձի, պաուզա տվեց, ասեց, էլիշ ձի. Խորհրդային տարիներին երիտասարդ դերասանի համար դժվար էր ուղի հարթելը։ Կեղծ իդեալիզմով տարապող ժամանակաշրջանը չէր էլ պատկերացնում, որ ի հայտ է գալու անտիկ հերոսի նոր տիպը։ Խորհրդային էկրան է բարձրանում մի ֆիլմ, որից հետո մի մեծ երկիր իր համար կուրք է դարձնում երիտասարդ դերասան Խորեն Աբրահամյանին։ Յուրի Երզնկյանի «Առաջին սիրո» երգաֆիլմում խորհրդային բարքերից շատ հեռու իրական ու ոչ դրական Արսեն Վարունցը հեղափոխություն կատարեց։ Զարմանալի է, բայց կերպարը ակտուալ է նաև այսօր։ Նրա առաջ սիրո երկը ֆիլմից հետո հետպատերազմյան երևի առաջին ֆիլմն էր, որտեղ ինչ-որ մարդկային ինտոնացիաներ կային, արվեստին նշուլներ կային, այդ ֆիլմը մեծ հաջողություն էր, ծա հիմա էլ դիտվում է, հաջուկով դիտվում է, այդպես Խորեն Աբրահամյան դարձավ Խորեն Աբրահամյան։ Հետո ծավալվեց և դարձավ մեծ արտիստ, դերասան չէ, արտիստ։ Առաջի այդ ճանաչումը կամ աստղային ժամը, եթե կարելի այդպես ասել, կապված էր «Առաջի սիրո» երգը ֆիլմի հետ։ Պատահական չէր, որ որպես Արսեն Վարունց նկարվեց Խորեն Աբրահամյանը։ Ճիշտ է, այնտեղ ֆանագրաման գնում էր Սերգեյ Դավիդյանի, բայց ինքն էլ է այդ նույն երգերը երգում։ Եվ շատերը նույնացնում էին Խորեն Աբրահամյանին և այս երգերը։ Համել։ Որ պնտրեց հոգիս սարդի դուրը, Եվ երկեց սիրով տաղրագի, պատասխան չկար հույսն իմ զուրեր, մի ուրիշ էր թովել ոգին, առաջին այդ սիրուցա կշչունեմ դատար, Ապես իմ երկում ոսկևար, առաջին այդ սիրուցա ես չունեմ դադար, դուք ապրես իմ երկում ոսկևար։ Մի առավոտ վերկացա, որոնք երեք մի մարդ էի, մյուս օրը առավոտը արթնացա, հայտնի վարդ, հսկայական խորհրդային միության մեջ։ Որովհետև այդ ֆիլմի հաջողությունը, չգիտեմ թե դրա անունը ինչ է, էլի հաջողություն, այն ամենայնիվ հաջողություն, աննախադեպ էր, չկանխագուշակված, չնախատեսված, ֆիլմը ստացվեց Երևանի մասին, Երևանը, մեր Երևան, մեր կյանքը, մեր հասկացած, զգացած Երևանը։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրը խմել սառնորա, հազար ճանապարհ ես դու իմ դեմ ասել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, զարդարի դեմ շարել, քեզ հետ հասակ եմ առել, իմ Երևան քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել, Այդ ֆիլմը, որ չկար մի քաղաք, մի գյուղ, մի ավան, մի դաշտ, մի սար խորհրդամիության մեջ, որ այդ ֆիլմը չլիներ, չկար մի ռեստորան, որ չմտներ ու չնվագեին առաջին սիրո երգը, և այդ ֆիլմի երասյունը, որ փայլուն գրել էր հանճարեղ Արման։ Առաջին սիրո երգը, ամբողջ ուրեմն ֆիլմը այդ բարձր որակի երևանյան ֆիլմ, Բաբաջանի երաժշտությունը մեջ է և Խորեն Աբրահամյանը, ուրեմն
Arseni դերակատարմամբ, ընդհանրապես բոլոր դերակատարները, դա մի ուրեմն գագաթ էր, բարձրություն էր, շատ հրաշալի ֆիլմ։ Կանաց, քնած են։ Թխնեն։ Ուտել ուզում ես։ Ախ, ինչպես ես չեմ ուզում գալ այստեղ։ Ոչ, չեն հասկանում ինձ այս տանը, յուրաքանչյուրն իր դժբախտությունն ունի։ Զզվելի է, ամեն ինձ զզվելի է։ Պարկիր քնիր։ Դու այդ ումն ես ասում պարկիր քնիր, երեխայի։ Վերջ տուր։ Ինչպես թե վերջ տուր։ Յուրաքանչյուր կին երջանիկ կլիներ ինձ հետ խոսելու համար։ Ես արտիստ եմ, հասկացիր վերջի վերջո, ինձ համար տրամադրությունն է ամենից կարևոր։ Քեզ հետ արվեստի մասին են խոսում, իսկ դու… Այս ինչ աղմուկ է, հա։ Ոչինչ, հարիկ, ամուսիններ ենք, խոսում ենք, հազարը մի բան կարող է պատահել։ Դու պարկիր քնիր, պարկիր։ Պարկիր, այս ինչպես է պարկիր։ Դու այդ ում ես խոսում, դու ինքը քնա պարկիր և ոչ մի խոսք, որ ձերը չլսվի, խելքը տլուղ թավաքիր։ Լագոտ։ Դե դուրդ եկավ։ Էլի ես եմ եղա։ Հրիր։ Ու դա ենքան խորն էր տպավորվել իմ մեջ և իմ սերնդի մեջ, ես կոնքրետ իմ սերնդի մասին եմ խոսում, որ հետո մենք ուղակի չենք հավատում, որ մարդիկ կենթանի ապրում են կյանքում, որ ասենք կարող ենց մեր քաղաքում էլ ապրում են, կարող ենք իրանց տեսնել։ Կուզեի վերհիշեի Առաջի սիրո երգը ֆիլմի մի դրվակի վերաբերյալ, ես հիմա կհիշեցնեմ այդ դրվակը, երբ որ արդեն Արսեն Վահարունցը կորցնում է ձայնը և հայրը գալիս է այդ ռեստորան, որտեղ որ երգում է ռեստորանում Արսեն Վահարունցը։ Լրիր, երբ հայրդ է խոսում, դու այժմ ոչ ոքի հարգավոր չես պացուկուհորից, հարգավոր չես կնոջդ, որդուդ։ Ասենք, նրանք էլ չես հարգավոր չեն։ Դե, ինչ կենաց խմենք որդիս։ Թանգակին, միակ որդիս։ Արվեստի կենացը։ Ինչ կոր, կարելի և արվեստի կենացը։ Խմենք։ Այդ էմոցիոնալ փոխշփումը կամ էմոցիոնալ խաղը, ով է ավելի արտահայտիչ և ուժեղ։ Հրաչյա Ներսեսյանը մեծություն էր այդ տարիներին, իսկ Հորեն Աբրահամյանը դեռ սկսնակ, Հրաչյա Ներսեսյանի այդ նրբազգացությունը, երբ որ նա թույլ տվեց, որ Հորեն Աբրահամյանը դրսևորի Լեովին լիակատար։ Ինչպես դե, չես գալիս նրա մոտ։ Վաղուց է չեմ տեսել երեխային, ինչպես է նա, մեծացել է։ Բայց գուցե էլի կնաք որդիս, հա, ռոզանան ուրախանա։ Չէ, նա չի ուրախանա։ Գնանք որդիս, կխոսես ռոզանի հետ, կասես, որ սխալվել ես, կհաշտվեք։ Չէ, չեմ գա, մնաս բարով։ Արսեն, հերին։ Ինչ է հերին։ Մոդերին։ Ինչ-որտեղ հետագա դերերը, ոնց որ պայմանավորված էին այդ դերակատարումով Հորեն Աբրահամյանի, բայց նա չգնաց այդ ճանապարհով կրկնել այն, ինչ-որ որ արել է։ Ես նկարվել եմ 50-ից ավել ֆիլմերում, 54 թե 55, դա բավական մեծ թիվ է, և իհարկե կարևոր է, որ ասենք շատ ես նկարվել, բայց նայած ինչ ես նկարվել,
կարվես 3 ֆիլմ, կարվես 5 ֆիլմ, կարվես եւ շատ կարեւոր։ Երևանյան օրերի քրոնիկան, այդ ֆիլմը, որ եւս աստղային ժամ էր Խորեն Աբրահամյանի, բայց մեկ ուրիշ ոլորտում, մեկ ուրիշ դրամատուրգիայի շրջանակներում, ավելի հոգեբանական, հա, ավելի ժամանակակից եւ ավելի կերպար, որ միջին տարիքի կրիզիսի ներկայացուցիչ կերպար։ Հենց հիմա Փարիզի մերձակա Ալֆորվիլ քաղաքում մի մարդ սնանք ասավ, աստված նրա հետ, մեռավ Չիտայի բնակիչներից մեկը հանգստություն ոսկորներին, Սարատովում մեկը նոր բնակարան ստացավ, շնորհով ենք նրան։ Պրագայի բնակիչներից մեկը հոգնած էր և անգողին մտավ սովորականից շուտ, բարի գիշեր նրան։ Գեր Անահիտ, հենց հիմա Ճապոնիայի քաղաքներից մեկը ցնցվեց երկրաշարժից, ասում են դա սովորական բան է ճապոնացու համար, ես չեմ հավատում։ Հենց հիմա Վիետնամում մի քանդված տան վրա նորից ռումբ պայթեց, նրա որոտից արդյոք չարթնացավ մարդկության խիղճը, մետ չի մեր այս հին մոլորակը, մետ չի, բայց թանկ է մեզ համար, շատ թանկ, թանկ ու սիրելի։ Իմ առաջին քննության լսողը, ընդունողը, իմ կյանքի առաջին դերտվողը եղել է Խորեն Աբրամյանը, որ ասում են քաղկի տղա ինքն է։ Ինչ ես քայլ եմ սկսել անել, ինչ ես փորձել եմ կայանամ իմ գործի, իմ փեշակի մեջ, առաջի իսկ ակնթարթներից Խորիկի հետ, Խորեն Բաբկենիչի հետ, Խորեն Աբրամյանի, մենք ձուլվել ենք։ Սկզբում միացած էինք նրա խաղով, զարմացած, ուզում էինք նմանվել Խորեն Աբրամյան դերասանին, հետո բախտներս բերեց, Խորեն Աբրամյան, այդ հզոր վարպետը, կյանքում դարձավ մեզ համար ընկեր, կարողացավ իջնել իր այդ բարձրությունից և երիտասարդների հետ ընկերություն անել։ Ես այդ երջանիկներից էի, որ ես էլ էի մտնում այդ շարքերը ընկերության։ Խորեն Աբրամյանը ինձ համար ինչ որտեղ նաև, թող զարմանալի չթվա, փոխաբերական իմաստով կնքահայր էր։ Նույնիսկ այսօր ֆիզիկապես նրա ներկայություն չկա, բայց դարձյալ սովորում եմ և նրանից կարելի շատ բան սովորել։ Անձամբ ես շատ բան եմ սովորել, շատ, փորձերի ընթացքում, ներկայացումների ժամանակ։ Ասեմ, որ չի դասավանդել երբևիցե, բայց ես նրան համարում եմ ուսուցիչ առավել, հենց դերասանական արվեստում, որովհետև եւ ավելի կողմնակից եմ դրան, որ կան մարդիկ, որ ոչ թե խոսքով, այլ գործով են ուսուցիչ։ Նրանից կարելի էր անդադար սովորել, պարտադիր չէր, որ կապված լիներ հենց դերասանական կոնկրետ մասնագիտության, վարպետության և տեխնիկայի հետ։ Նրա խոսքը լիներ դա կենցաղից, հայրենասիրությունից, ինչի հետ կապված լիներ, դա ուսմունքի նման մի բան էր։ Thank you.
Ինչ մեղքս թաքցնեմ, նախանձում էի, որ խորիգը կարողանում է այս մեր հայ գրականությունը իրանով արել, իրենով արել, անել, և կարողանում է մեր ժամանակների ոգին տալ մեր ժողովրդին։ Սունդուկյան թատրոնի իմ սերունդի և դրանից ավելի երիտասարդները բոլորն էլ իրաձեռի տակ են մեծացի ու ես լիքը մարդիկ գիտեմ, որ ոչ թե իրանից գողացել են, այլ պրոստը ազին կադնամու ու խաղում են իրան նման, որովհետև իրանք իրանցը չունեն։ Այսօր շատ դերասաններ այդ ուսմունքը օգտագործում են, նրանք օգտագործում են խորիկի ուսմունքը, ես ասում եմ ոչ թե նմանակում են, այդպես սխալը ասել, դա ուսմունք էր, դա մարդու էության մեջ է մտնում դերասանի, և շատ դեպքերում դու հասկանում ես, որ այն կարելի է օգտագործել հենց աշխատանքի մեջ։ Իր ուժ այնքան մեծ էր, որ շատերին ես տեսել եմ նմանակելուց, դու իր մեն այդքան հզոր էր, որ իրանից վերցնում էին։ Ընդօրինակել, ցավոք սրտի ընդօրինակել, դա հակառակը, դա սովորելու ամենահեշտ ճանապարհն է, ավելի չսովորելն է։ Եղան իհարկե դերասաներ, ովքեր ընդօրինակեցին։ Կար չհասնելու ձգտմանը, չհասնելու խանդը կար, շատ-շատ իրա ընկերների շրջապատի մեջ, շատ ինչի չէ, մեր թայերի, մեր երիտասարդների մեջ, որտև Բավկենիչի արածը սվեր եստեստվենի էր։ Մեր այսօրվա դերասանները շատ են փորձում նմանվել թե նրան, թե մեր մեծերին, բայց դա ուղղակի ծիծաղելի է, անհնար է դրան նմանվել, ամեն մարդ երևի, ամեն մի հանճարեղ մարդ յուրով է զգում այդ ամենը։ Այդ իրանն էր, բայց քոնը չինչ են, ոնց էլ իմ շորը կարող է ինձ ասում, բայց որ դու հակնես, կարող է չսազում։ Մինչև հիմա, որ ինձ ասում են, դու շատ նման ես են, ես միշտ սկսում եմ սարսափել, որովհետև իմ համար դա շատ սարսափազդու, վախենալու աստիճանի ինչ-որ բան են նշանակում, որովհետև դա իմ համար շատ մեծ պատասխանատվություն, ամեն ինչի մեջ։ Անցյալը չի փոխվում, ուղղակի ինչ-որ կարևոր դետալներ անցյալից մոռացության են մտնվում, որովհետև այդպես է պետք։ Անցյալը մեզ հետապնդում է, իսկ թևավոր դարձած արտահայտությունն ասում է, ձեռագրերը չեն այրվում։ Այս դեպքում չեն այրվում նաև ժապավենները։ Անցյալից մեզ հասած փաստեր դեռ լինելու են այս պատմության մեջ, առաջարկում ենք լսել ուշադիր։ Գիտեք ինչ, այնուամենայնիվ սա մեր թատրոնի խոհանոցն է, և մի հրապարակեք մեր խոսքերը, և մի նկարեք,